Ադրբեջանական գերությունում 2014-ին խոշտանգված Տավուշի մարզի բնակիչներ 77-ամյա Մամիկոն Խոջոյանի եւ 33-ամյա Կարեն Պետրոսյանի գործով մի հետ վճիռները ուսումնասիրելուց հետո հայրավապաշտպանների խումբը գանգատ է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատ։ 2021-ի նոյեմբերի 4-ին Եվրադատարանը երկու կարևոր վճիռ կայացրեց ընդդեմ Ադրբեջանի։ Բավարարեց հայկական կողմի բողոքը, ճանաչելով Խոջոյանի ու Պետրոսյանի կյանքի խոշտանգումների ձեռք մնալու իրավունքների, Խոջոյանի դեպքում նաև անձնական ազատության և անձեռնմխելիության իրավունքի խախտումները։ Մենք վիճարկում ենք մեծ պալատում այն հանգամանքը, որ ստորին պալատը չի անդրադարձել, կոնկրետ չի արձանագրել խտրականությունից ձեռք լինելու իրավունքների իրավունքի խախտման փաստը, առանձին չի արձանագրել իրավական պաշտպանության արդյունավետ միջոցի իրավունքի խախտման փաստը, եւ նաեւ մենք դատարանում վարութի ընթացքում պահանջել ենք, որպեսզի նաեւ ճանաչի 34-րդ եւ 38-րդ հոդվածների խախտումները։ Այսինքն պահանջված ապացույցները Ադրբեջանը պատշաճ չի ներկայացրել Եվրադատարան, թույլ է տվել կեղծիքներ։ Արտակ Զեյնալյանը հիշեցրեց Խոջոյանի ու Պետրոսյանի դեպքերի հանգամանքները։ Խոջոյանը հայտնվել էր ադրբեջանական իշխանությունների իրավազորության ներքո, այնուհետև վերադարձվել հայկական կողմին, կարճ ժամանակ անց մահացել։ Պարզվել էր նրա նկատմամբ գործադրվել է բռնություն, ներարկվել են հոգեմետ դեղեր, դիզվառելիք։ Գերությունից մեկ օր անց Բաքուն հայտարարեց, որ Կարեն Պետրոսյանը մահացել է իբր սրտի անբավարարությունից։ Երկու ամիս անց միայն Ադրբեջանը վերադարձրեց նրա դին, փորձելով թաքցնել բռնության հետքերը։ Խոջոյանի պարագայում բեմականացում է նկարահանել այլ անձի մասնակցությամբ և ներկայացրել է դատարան որպես Մամիկոն Խոջոյան։ Իբրև թե նրա պահման պայմանները եղել են բավարար, նրա նկատմամբ եղել է վերաբերմունքը մարդկային, նա որոշակի ազատություններ է ունեցել։ Մենք նաև փորձաքննությամբ հաստատել ենք, տարբեր ապացույցներով հաստատել ենք, որ դրանք կեղծիքներ են, ներկայացրել ենք դատարանին ու պահանջել ենք, որպեսզի դատարանը ճանաչի Ադրբեջանի կողմից իր պարտականությունների չկատարման փաստը և դրանով նաև որոշակի պատիժը Ադրբեջանի համար։ Խոջոյանի գործով Ադրբեջանը բողոքարկել է վճիռը, Պետրոսյանի գործով գանգատ չի ներկայացրել։ Ադրբեջանի բողոքի հիմքը դեռևս հայտնի չէ։ Միեդը ծանուցել է, որ փետրվարի 28-ին կքննի գործերը վարույթ ընդունելու հարցը։ Հայկական կողմից գանգատը միեդը ներկայացվել Արտակ Զեյնալյանի եւ փաստաբան Քրիստինա Գևորքյանի ստորագրությամբ։ Քննդերը, որոնք որ մենք բարձրացրել ենք մեր բողոքում, կարող է նպաստել երկու ժողովրդների միջև անհարդյուժողական մթնոլորտի նվազեցմանը հանուն Եվրոպայի խորհրդի անդամ երկրների տարածքում, ուրեմն ռասիզմի եւ այլատրացության բոլոր ձևերի վերացմանը։ Մենք կարծում ենք, որ այս վճիռները շատ կարևոր են այդ առումով։ Ադրբեջանը ամբողջ վարութի ընթացքում նաև խուսափելու համար գանգատի ըստ էության քննությունից ասում էր, որ Ադրբեջանում չունեն իրավական պաշտպանության միջոց, հետևաբար բաց են թողել ժամկետները։ Քանի որ միջոց չկար, պետք է միանգամից դիմեին Եվրոպական դատարան։ Պատկերացնում եք պետությունը, որը պարտավոր է բոլոր մարդկանց համար ստեղծել իրավական պաշտպանության միջոց իր երկրում, դրանով պաշտպանվում է, որ հայերի համար Ադրբեջանում չկա պաշտպանության միջոց։ Խուսափելու համար, որպեսզի գանգատը քննարկման առարկա չդառնա, այս փաստարկն է վերում։ Եվ Եվրոպական դատարանը սա չի ուղղակի արձանագրել, իսկ այս արձանագրումը չափազանց կարևոր է վճռի կատարման համար և Եվրոպայի խորհրդի առջև ստանձնած պարտականությունների կատարման համար։ Եվրոպական դատարանից և Եվրոպայի խորհրդից մենք պահանջում ենք, որպեսզի պարտավորեցնեն Ադրբեջանին ստեղծել այսպիսի պաշտպանության միջոցներ հայերի համար։ Միեդը պարտավորեցրել էր Ադրբեջանին փոխհատուցել 40 հազարական եվրո Խոջոյանի և Պետրոսյանի ընտանիքներին։ Վճիռներն ուժի մեջ մտնելուց հետո Ադրբեջանը պետք է կատարի դրանք, իրականացնի նախաքննություն։ Տուժողների իրավահաջորդները ներգրավեն գործընթացում, բացահայտվեն մեղավորները, ենթարկվեն պատասխանատվության։ Մայա Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։